Հայաստանի արտգործնախարարությունն արձագանքել է Ադրբեջանի նախագահի հայտարարություններին։ Իլհամ Ալիևը նշել էր, թե Ղարաբաղի հայերը կամ պետք է ստանան Ադրբեջանի քաղաքացիություն կամ գտնեն բնակության այլ վայր։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպել է ԱՄՆ պետքարտուղարի փոխտեղակալ Էրիկա Ալսոնին։ Քննարկվել են տարածաշրջանում կայունության հաստատման, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի վերաբերյալ հարցեր։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ընդունել է Հայաստանում Հնդկաստանի դեսպան Նիլկաշի Սահա Սինհային։ Զրուցակիցները քննարկել են պաշտպանության բնագավառում գործակցության առնչվող հարցեր։ Ազգային ժողովը շարունակել է ապրիլի 18-ին մեկնարկած արտահերթ նիստի աշխատանքները։ Քննարկվել են կառավարության 2021-26 թվականների ծրագրի 2022 թվականի կատարման ընթացքն ու արդյունքները։ Պաշտոնական այցով Լիտվայի Հանրապետությունում գտնվող նախագահ Վագն Խաչատուրյանը հանդիպել է Լիտվայի հայկական համայնքի ներկայացուցիչներին։ Կայացել է նաև նրա հանդիպումը Լիտվայի նախագահի հետ։ «Ես այդ նախաձեռնության անլուրջ եմ վերաբերում», հայտարարել է Ալեն Սիմոնյանը լրագրողների հետ զրույցում, անդրադառնալով իր պաշտոնանկության նպատակով հասարակական հարթակ ստեղծելու վերաբերյալ հայ ազգային կոնգրեսի նախաձեռնությանը, ազգային ժողովի նախագահի ճեպազրույցը։ Սննդարդյունաբերությունում գրեթե բոլոր արտադրատեսակների մասով գրանցվել է թվերի նվազում։ Էկոնոմիկայի նախարարությունում վստահ են, սրանք ընդամենը տարեսկզբի թվեր են և ոլորտում նույնիսկ աճի միտում կա։ Բնակչության թիվը կհասնի 10 միլիարդի։ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամը ներկայացրել է աշխարհի բնակչության 2023 թվականի զեկույցը։